ինչն է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանի այս հռետորաբանությունը փոխվում է։ Ինչու եմ ասում փոխվում է, որովհետև մինչև հիմա Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը սա էր. դա խաղաղության համաձայնագիրը մեր սահմանադրության ընդհանրապես չի հակասում, այդտեղ խնդիր չկա, բայց եթե Ադրբեջանը համարում է, որ կա, ոչինչ, մենք դրան էլ կգնանք, այդ կփոխենք անպայման սահմանադրությունը, այսինքն այդ մահանայից էլ կպրծնենք, կոպիտ ասած, սա էր ասած, այսինքն հակասություն չկա, բայց եթե պետք է, այդ զիջմանը նույնպես կգնանք։ Հիմա հանկարծ փոխվում է, չի ասում, դե դրա կարիքը չկա, բայց կանենք։ Հիմա ասում է, եթե հանկարծ պարզվի, որ իսկապես հակասություն կա։ Իսկ ինչու պիտի այդպիսի բան պարզվի։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց նաև, հասկանանք, թե ինչպես պետք է հասնել խաղաղության պայմանագրի և այլ փաստաթղթերի ստորագրմանը։ Շեշտում եմ, և այլ փաստաթղթերի ստորագրմանը։ Այսինքն կան նաև այլ փաստաթղթեր։ Այսինքն գուցե խոսքը հենց սրանց մասին է։